մենք անպայման հասնելու ենք դրան, որ փոխենք կիսանախագահականի եւ անպայման սահմանափակենք երկու ժամկետով։ Դուք տեսնում եք աշխարհը ինչ պրոգրես է ապրում։ Մենք պետք է համապատասխանենք այդ պրոգրեսի հետ։ Ես չնայած որ օրը տեսա, կապ չունի 1 տարի հետո, 2 տարի հետո ինձանից ավելի ուժեղ մարդ, ես հաստատ շատ սիրուն կզիջեմ ամեն ինչ։ Ես չեմ կառչելու ոչ մի բանից։ Ու վստահ եղեք, որովհետև իմ նպատակը նստել այդ աթոռին չի։ Այդ աթոռը ինձ համար մեծ պատասխանատվություն է։ Փաշինյանից սպասելիքները մեկ բան ա լինելու, ինձնից ես գիտեմ լրիվ ուրիշ բան են սպասելու ժողովուրդը։ Ես դրա պատասխանատվությունը հասկանում եմ, բայց ես ուզում եմ ցանկացած ձևով այս երկրի զարգացման ռելսի վրա կանգնեցնենք, հետո ես կարող եմ քաշվել մի կողմ, բայց պետք է կանգնեցնենք զարգացման ռելսի վրա։